Գիտակցության և ենթագիտակցության աշխատանքը։ Ինչու այս թեման։ Քանի որ շատ կարևոր է հասկանալ, որ գիտակցությունը ղեկավարում է մեր ամբողջ կյանքը։ Կարելի է նույնիսկ ասել, որ մեր գիտակցության սահմաններից դուրս ոչինչ չկա։ Եթե մարդը գիտակցություն ունի, նա այդ գիտակցության մեջ գոյություն ունի։ Այն, ինչ կա գիտակցության մեջ, կա կյանքում, այն, ինչ չկա գիտակցության մեջ, կյանքում չի կարող լինել։ Գիտակցությունը կազմակերպվում է այնպես, որ մարդը կարող է ինքնուրույն տնօրինել գիտակցությունը և կարող է իր գիտակցության կառավարումը հանձնել ուրիշին։ Մարդկանց մեծ մասը այդ վիճակում է, այսինքն իրենք չեն կառավարում իրենց գիտակցությունը։ Նրանց գիտակցությունը ղեկավարում է այն համակարգը, այն մատրիցան, որտեղ մենք արդեն գոյություն ունենք տասնյակ հազարավոր տարիներ։ Գտնվելով դժոխքի այս վիճակում, մենք արդեն ձեռք ենք բերել դիվային որակներ և նույնիսկ դա չենք հասկանում։ Մենք հավատում ենք, որ դիվային հատկանիշները մեր բնավորության մի մասն է և դա բնականաբար պետք է լինի։ Իսկ իրականում այդպես չէ։ Բոլոր դիվային հատկանիշները մենք ձեռք ենք բերել առկա մատրիցայով։ Բոլոր դիվային էներգիաները, որոնք մենք ունենք, պետք է բացակայեն։ Ուստի մենք ավելի մանրամասն կդիտարկենք, թե ինչպես է կազմակերպված գիտակցությունը, որպեսզի պարզ լինի, թե ինչ և ինչպես պետք է անել, որ դուրս գար լույսի ճանապարհին և մտնենք նոր աշխարհ։ Եթե մենք ուսումնասիրենք գիտակցությունը, ապա մենք պետք է ուսումնասիրենք նրա երկու մասերը՝ հոգին և ոգին։ Այդ երկու մասերը ներկայացնում են համաշխարհային երկու սկզբունքները։ Ոգին ներկայացնում է տղամարդկանց, իսկ հոգին ներկայացնում է կանանց համաշխարհային սկզբունքները։ Այդ երկու մասերն էլ զբաղվում են մարդու կառավարմամբ։ Կարելի է ասել, որ մարդը իր կյանքում կարող է սովորել երկու ոլորտներում։ Նա կարող է սովորել ինչպես զգայական ոլորտում, այսինքն այն գործիքներով, որոնք նրան տալիս է ոգին, դա տարբեր էմոցիաները և զգացմունքներն են, և կարող է կառավարվել ոգով կամ ինչպես մենք ասում ենք, ինտելեկտով։ Մենք կարող ենք հանդիպել մարդկանց, ովքեր կառավարվում են բացառապես ինտելեկտով։ Կան մարդիկ, ովքեր ամբողջ կյանքում ապրում են զգացմունքներով և նույնիսկ չեն գիտակցում այդ զգացմունքները, այսինքն նրանք կարիք չունեն հասկանալու, թե ինչ է կատարվում իրենց հետ։ Նրանք բավականաչափ զգացմունքներ ունեն իրականության մեջ, որոնք շրջապատում են նրանց։ Եթե ասենք, թե ինչ է իրականությունը, մեզ պետք է ասել, որ կա այն աշխարհը, որ իրոք գոյություն ունի, և այն աշխարհը, որը կրկնություն է։ Օրինակ մոնիտորի պատկերը, բոլորին ծանոթ ռեստարտը, վերակառուցումը, վերանորոգումը, վերականգնումը։ Հասկանալի է, որ դա իրականության մի կրկնություն է, ուստի իրականությունը, որպես այդպիսին, ոչ թե իրական կյանքն է, այլ մատրիցա է, իսկ կենդանի կյանքը նրա կողքին է։ Մենք կարող ենք տեսնել, որ կենդանի աշխարհը կենդանի բնության մի մասն է և կարելի է տեսնել մահացած հասարակության կյանքը։ Իսկ ինչպես կարելի է տարբերակել նրանց։ Հեշտ։ Կենդանի բնությանը մենք կարող ենք չմիջամտել, և դա ինքնին գոյություն կունենա։ Կենդանի բնության մեջ կա մեխանիզմ, որը շարժում է այն։ Այդ մեխանիզմը հոգին է։ Իսկ մեր սոցիումում կան շատ ներկայացուցիչներ, որոնք նման են մարդուն, բայց իրականում ոչ ամբողջությամբ են այդպիսին։ Մենք ուսումնասիրում ենք մարդկանց երկու կատեգորիա։ Առաջին մարդկանց կատեգորիան արարչի երեխաներն են, և նրանք կենդանի հոգի ունեն։ Ճիշտ այնպես, ինչպես բնության մեջ հոգին մղում է ժամանակը, ինքն է որոշում կյանքի ժամանակը, այսինքն հոգին վարում է կյանքը։ Ռոբոտների մոտ ամեն ինչ այլ կերպ է։ Կա մեկ ուրիշ մարդանման տեսակ, որոնք նման են տիկնիկների, որոնց վերահսկում են տիկնիկների տերերը, և հենց տիկնիկների տերերն են միացնում ժամանակը տիկնիկների համար։
Նրանք ինքնին չեն ապրում սեփական կյանքով, տիկնիկներին կառավարում են տիկնիկների տերերը։ Ստացվում է, որ ինչպես կենդանիները կառավարվում են բնազդներով, այնպես էլ մարդկանց մեծ մասը կառավարվում է նախապես կանխորոշված ծրագրերով։ Դա ոչ թե նկարներ են, այլ բոլորովին այլ աստիճանի կառավարման ծրագրեր են։ Դա մեռած աշխարհ է, մեռած մատրիցայի աշխարհ։ Մեռած մատրիցան ստեղծվել է որպես կենդանի մատրիցայի պատժեն։ Կենդանի եւ ոչ կենդանի մարդիկ ունեն պատկերացում, որ մենք ապրում ենք, մենք ինչ-որ կերպ գործում ենք, մենք ինչ-որ բան ենք անում, մեզ մոտ բնականաբար հարց է առաջանում. իսկ ով է դա անում, դա մենք ենք անում, թե ինչ-որ մեկը ուղղորդում եւ օգնում է մեզ։ Կա ինչ-որ բան բացի այն, ինչ մենք տեսնում ենք մեր աչքերով։ Պարզվում է, որ աշխարհը շատ ավելի բազմակողմանի է, քան մենք կարող ենք տեսնել այն մեր զգայարանների միջոցով։ Կան մարդիկ, ովքեր ունեն հատուկ զգայունություն, օրինակ էքստրասենսերը, ովքեր ունեն գերզգայունություն։ Եվ կան մարդիկ, ովքեր ընկալում են ամեն ինչ զգայարանների միջոցով, եւ այն, ինչ գտնվում է այդ զգայարանների սահմաններից դուրս, նրանք չեն ընկալում։ Նրանք չեն ընկալում, քանի որ ունեն նման աշխարհայացք եւ կարող են չընդունել, քանի որ նրանք այդ առումով ոչինչ չեն տեսնում։ Ուստի նրանց համար զգայարաններից դուրս աշխարհ գոյություն չունի։ Դիտարկելով գիտակցությունը, մենք պետք է տանք գիտակցության ամբողջական բնութագիր, պատկերացում։ Դրա համար մենք դիտարկում ենք կենդանի մարդուն եւ ասում ենք, որ նրա գիտակցությունը, պատկերավոր ասած, բաղկացած է 4 հարգանի շենքից։ Ահա եւ մենք կխոսենք այն մասին, որ այս 4 հարգանի շենքը ստեղծվել է Արարչի կողմից։ Մեզ ասում են դեմոկրատիայի մասին գեղեցիկ խոսքեր, իսկ դեմոկրատիան հենց ստրկատիրական աշխարհ է։ Դեմոսը ազատ մարդիկ են, ստրկատերեր են, եւ օխլոս ամբողջ ժողովուրդն է, այսինքն ստրուկ։ Ուստի մտածել այն մասին, որ դեմոկրատիան իրենից ներկայացնում է ժողովրդի իշխանությունը, դա մեծ մոլորություն է։ Եվ միայն ազատ աշխարհում, ամենաբարձրալի ստեղծած աշխարհում գոյություն ունի այնպիսի սոցիալական կառույց, որը մենք կարող ենք կոչել ժողովրդաիշխանություն։ Ընդհանրապես իշխանություն ասելով, այն միշտ պատկանում է ժողովրդին, որովհետև կյանքը մարդու համար է, իսկ մեծ թվով մարդկանց խումբը իրենից ներկայացնում է ժողովուրդ, այսինքն իրենից ներկայացնում է տոհմերի խումբ։ Տոհմը կյանքի հիմքն է, այսինքն մենք տոհմում տեսնում ենք հոգու զարգացումը եւ էվոլյուցիան, այսինքն յուրաքանչյուր տոհմ, յուրաքանչյուր մարմնավորված մարդուն տալիս է հոգին վարձույթով։ Մարդը այդ հոգով ապրում է, կատարելագործում եւ հոգին տալիս է ետ տոհմին։ Այսինքն նա շարունակում է աճը, շարունակում է փորձի կուտակումը, որը նա ստացել է կյանքի ընթացքում եւ ետ է տալիս տոհմին։ Եվ ստացվում է, որ գիտակցության մեջ մենք ունենք երկու հավերժական պահապանների ներկայություն։ Կա հոգու հավերժական պահպանում, որը կենդանի մարդու անհատականությունն է, մյուս կողմից տոհմը, որը ներկայացնում է հոգին, որը երկրի մայրական էներգիան է։ Եվ եթե մենք դիտարկենք բարձրալի էությունը, դա եռանկյունի է, որտեղ կա հայր, այսինքն ոգի, կա մայր, այսինքն հոգի, եւ կա որդի, այսինքն արարիչ, ով օգտվում է նրանից, ինչ նրան տվել են հայրն ու մայրը, փորձ կուտակելու եւ զարգացնելու համար, այսինքն Աստված դառնալու համար, այսինքն ձեռք բերել բոլոր հատկանիշները, որոնք կա ամենաբարձրալի մոտ։ Ամենաբարձրալը, երբ ստեղծում է հավերժական հոգի, նա իրենից հանում է պատժեն եւ ուղարկում է սովորելու։ Ուսուցման նպատակն է դառնալ ինչպես արարիչը, ինչպես ամենաբարձրալը։
Մարդու մեջ կուտակվող ամբողջ փորձը գոյություն ունի գիտելիքի ներուժի տեսքով։ Կյանքի իմաստը գիտելիքի և փորձի կուտակումն է։ Ինչպես է գիտակցությունը ղեկավարում մարդուն։ Գիտակցությունը ներկայացվում է առաջին հերթին աստվածային տեսանկյունից։ Երբ խոսեցինք 4 հարգանի շենքի մասին, նրանցից 3 հարգը պատկանում է Արարչին, այսինքն դա ենթագիտակցությունն է, մարդու հավերժական փորձն է։ Այս վերգիտակցությունը, այսինքն պահապան հրեշտակը, դաստիարակը կամ կարմայի տերը, Արարչի լիազորված ներկայացուցիչն է, ով ղեկավարում է մեր կյանքը, առաջնորդում է մեզ։ Եվ մարդու հիմնական նպատակը ոչ միայն գիտակցել, հասկանալ և յուրացնել արտաքին աշխարհը, այլ հիմնականում հասկանալ և տիրապետել ներքին աշխարհին։ Երբ մարդը գալիս է ներքին աշխարհ, նա հանդիպում է այդ դաստիարակին։ Բացի այդ, մարդը ունի գերգիտակցություն։ Այն դրսևորվում է ոչ բոլորի մոտ, տարբեր մարդկանց մոտ դրսևորվում է տարբեր ձևերով։ Բայց դա արդեն բարձր կարողություններ են, որոնք մարդը սկզբունքորեն պետք է ունենա, բայց մեկի մոտ դա խլացված է, իսկ ինչ-որ մեկը ընդհանրապես չունի։ Բայց բարձրալի երեխաները սկզբունքորեն ունեն, պետք է նրանց գիտակցությունը անպայման հայտնաբերել։ Մենք խոսեցինք 3 հարկերի մասին, սակայն ենթագիտակցության և վերգիտակցության միջև երկրորդ հարկը հենց անձի գիտակցությունն է, հենց որդին է։ Ինչ է անում անձի գիտակցությունը։ Անձի գիտակցությունը առաջնորդում է մեզ կյանքի ուղով։ Այն իր մեջ ներառում է ոչ միայն այն մասը, որը կոչվում է ոգի, այլ իրականում այն ներկայացնում է նաև այն մասը, որ կոչվում է հոգի։ Ինչպես է մարդը ձեռք բերում գիտելիքներ։ Նրա մոտ միշտ գալիս է սկզբում զգայական ոլորտում, այսինքն նախ փորձը ստանում է հոգին, այսինքն նրա անմարմին մասը, ապա անմարմին մասը փոխանցում է իր փորձը մարմնական մասին հորմոնների միջոցով, որոնց միջոցով նկարագրվում են բոլոր զգացմունքները, որ մարդը կարող է զգալ։ Ընդհանուր առմամբ կա 144 զգացմունք։ Դրանք հիմնական բազային կամ այսպես ասած ունիվերսալ տարրական էներգետիկ մարմիններ են, որոնց օգնությամբ կառուցվում են ողջ կենդանի աշխարհը։ Եվ այդ մարմիններից, այդ հույզերից կառուցվում են բնավորության գծերը։ Մարդկային հոգում կան էներգետիկ դրսևորումների երկու մակարդակներ։ Առաջին մակարդակը ստեղծագործականն է, պատկերներ ստեղծելու համար։ Այդ մակարդակը օգտագործվում է նաև սոցիում ստեղծելու համար։ Բայց կա նաև երկրորդ մակարդակ, որը ներկայացնում է մեր վարքագիծը։ Այստեղ արդեն գոյություն ունեն 90 դրական և 90 բացասական տարբեր էներգիաներ, որոնք նույնպես ստանդարտացված են։ Դրանք կոչվում են բնավորության գծեր։ Բնավորության դրական գծերը մարդկային էներգիան և հատկություններն են, բացասականը դիվային հատկություններն և էներգիաներն են։ Ահա այս ամենը պետք է հասկանալ։ Այն աշխարհը, որտեղ մենք ցանկանում ենք մտնել, մարդու դիվային էներգիաները պետք է չլինեն։ Այս բնույթի հատկանիշների դրսևորումը մարդիկ անվանում են զգացմունքներ։ Պետք է անպայման հասկանալ, թե ինչպես է կառուցված գիտակցությունը, իմանալ ճիշտ ձևակերպումները և ճիշտ օգտագործել տերմինաբանությունը։ Ի դեպ, ընդհանուր առմամբ, հոգու մասին պատկերացումները շատ են։ Կա պատկերացում, որ ամբողջ մարդկային գիտակցության անմարմին մասը կոչվում է հոգի։ Մինչդեռ, ըստ էության, մարմնային մասում կա ոգի և կա հոգի։ Մենք պետք է իրազեկված լինենք և ունենանք պատկերացում, որպեսզի ճիշտ հասկանանք, թե ինչպես է մարդը գործում։ Մարդը գործում է երկու տարածքներում՝ էներգիայի տարածության մեջ և մտքերի կամ իմաստների տարածության մեջ։ Եթե մենք խոսում ենք այն մասին, որ մարդը արարիչ է և նման է Արարչին,
ապա մենք միշտ նկատի ունենք, որ նա ստեղծում է մտքերի պատկերներ, որոնք պարզապես բաղկացած են երկու մասից՝ էներգիայից և ինչ-որ մտքերի իմաստներից։ Ինչ վերաբերվում է մարդու կառավարմանն այս աշխարհում, որտեղ մենք ապրում ենք, ապա պետք է ասել, որ մարդը փաստացի կառավարվում է ենթագիտակցության միջոցով, քանի որ այն պահին, երբ անձի գիտակցությունը չի գործում, չի ստեղծագործում, այսինքն ոչինչ չի անում, հանգստանում է, օրինակ երազում, այդ պահին ինչ-որ մեկը ղեկավարում է մարմինը, կյանքը չի դադարում։ Այդ ժամանակ մարդը կառավարվում է ենթագիտակցությամբ, ուստի կարևոր է լավ հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում ենթագիտակցությունը, կոնկրետ ինչ պատրաստի լուծումներ է պարունակում և ինչ պատրաստի կառավարման ծրագրեր կան։ Եթե ինչ-որ մարդու մոտ այն խցանված է, դա տեղի է ունենում, երբ մարդը շատ լուրջ կարմա ունի, այդ մարդուն պետք է մաքրել։ Որոշ տերմիններով մենք նկարագրեցինք մարդու գիտակցությունը, ինչպիսին է նա և ինչպես կարող ենք օգտագործել այն, և որը մենք կարող ենք ուղղել, եթե այն չունի մեզ անհրաժեշտ հատկություններ, այլ ունի որոշակի սխալ ծրագրեր, որոնք պետք է ջնջել։ Փաստորեն մենք պետք է խոսենք այն մասին, որ յուրաքանչյուր մարդ պետք է ունենա նույն հատկանիշները, ինչ հատկանիշներ ունեն օրինակ մարդիկ, ովքեր կարող են բուժել ձեռքերով, այսինքն մարդը կարող է բացել շատ ավելի շատ կարողություններ, քան կա միջին անձի մոտ, որը ներկայացված է երկրի վրա, և հետևաբար մարդը պետք է ունենա բազային ճշգրիտ գիտելիքներ, որպեսզի կարողանա ապրել նոր աշխարհում։